Ծրմրված տունը համարվում է Ագաթա Քրիստի ամենախճճված վեպը։ Հրատարակվել է 1949 թվականին, իսկ դեպքերը տեղի են ունենում 1947 թվականին հետպատերազմյան Անգլիայում։ Քրիստի ամենասիրելի 10 գրքերից մեկն է եւ այն քչերից, որ գոհացրել են հեղինակին։ Վերջինս նշում է, որ հետաքրքիր էր ուսումնասիրել մեկ ընտանիքի պատմությունը իր գաղտնիքներով եւ միջանձնային հարաբերություններով։ Տան արտասովոր կառուցվածքն էլ խորհրդանշում է այդ հարաբերությունների խճճված բնույթը։ Լոնդոնյան արվարձաններից մեկում գտնվող իր տանը առեղծվածորեն մահանում է հույն մեծահարուստ Արիստիդ Լիոնիդիսը։ Ընտանիքի անդամներից ոչ ոք չունի ոչ նրան սպանելու շարժարիտ, ոչ էլ ալիբի։ Բնական մահ, ճակատագրական պատահականություն, թե կանխամտածված սպանություն։ Արդյոք Սքոթլենդ Յարդին կհաջողվի պարզել ճշմարտությունը։